Ես նոր առաջնորդն եք։ Ձեզ այստեղ խոսում են նոր շեյխեր, ասում են, որ երիտասարդ եք, հարուստ դիտելիքներ, փորձուն եք։ Ինչ եք տալու Եզդիներին։ Նախ շտկում որպես այդպիսին, Եզդիների ազգային միության նախագահ, որպես այդպիսին բնականաբար բավականին ծրագրեր ունենք ապագայի հետ կապված, ընդհանրապես, որը մշտապես իհարկե շատ կարևոր դիտարկում եմ ուզում նշել Հայաստանի առողջության, որովհետև ինչպես տեղյակ եք արդեն ֆիլմում էլ նշվեց, Ազիզ Թամոյանի ջանքերով հատկապես նաև դա արձանագրվել է Եզդիների ազգային միության կանոնադրության մեջ, այն է առավել ամրապնդել և զարգացնել հայ եզդիական բարեկամությունը։ Բնականաբար մեր յուրաքանչյուր քայլ միտված է լինելու ինչպես Հայաստանում, այնպես էլ աշխարհում եզդիական մշակույթի, ազգային ավանդույթների, կրոնի և այլնի պաշտպանությանն ու պահպանմանը, ինչպես նաև հայ եզդիական դարավոր բարեկամության, ինչպես արդեն նշեցի, առավել ամրապնդման։ Այսօր բնականաբար անձի ընտրություն չէ։ Ես կարող եմ միանշանակ ասել, որ այսօր ընտրվել է եզդիների կրոնի պաշտպանությունը, այսօր ընտրվել է եզդիների մշակույթի պահպանությունը, եզդի ժողովրդի ապագան։ Այսօր ժողովուրդը պարզապես հաջոյան, որպես անձնավորություն չի ունենալ, այլ այն ուղին, որ մենք առաջ ենք քաշում։ Այսինքն ես իսկապես նախ շնորհակալ եմ բոլորին, ովքեր վստահում են, և բնականաբար կարող եմ միանշանակ ասել, որ չկան անլուծելի խնդիրներ։ Բնականաբար դրանք բոլորը կարող են լուծվել միմիայն միասնականության շնորհիվ։ Այսինքն մեկը չի կարող որևէ մեկ գործունեություն իրականացնել, բնականաբար պետք է և ժողովրդի միասնությունը, և նրանց աջակցությունը։ Առաջնային ինչ խնդիրներ եք լուծելու։ Բնականաբար այսօր կան բազմապիսի խնդիրներ, քաղաքացիությանը վերաբերյալ, հատկապես ինչպես նաև մշակույթին։ Կարծում եմ շատերը տեղյակ եք նաև բազմապիսի կարծրատիպեր են ձևավորվել Եզդիների մասին, նախ առաջինը դրանք կոտրելու և այդ խնդիրների հարցերի վերաբերյալ։ Բնականաբար ինչպես տեղյակ եք, Հայաստանի Հանրապետությունում դասավանդվում է եզրեն, լեզու և գրականություն առարկան, այդ հարցերով նույնպես այդ գործընթացը, որը սկսել է պարոն Թամոյանը երջանկայի հիշատակ, մենք պարտավոր ենք շարունակելու։ Ինչ վերաբերում է ծրագրերին, բնականաբար հայոց պետականության հետ մենք մշտապես համագործակցել ենք ու դա կլինի մշտապես, իհարկե, եթե ելի հարցեր ունեք։ Հանուն Եզդի ժողովրդի ապագայի պահանջել եք վարչապետի հրաժարականը, թե ոչ։ Տեսեք, նախ առաջինը ես այսօրվա օրակարգից թեմայից չեմ շեղվելու, որովհետև չեմ ցանկանում Ազիզ Թամոյանի երջանկայի հիշատակ անունը որևէ քաղաքական ենթատեքստ տալ։ Բնականաբար այսօր Եզդիների ազգային միության համագումարն է տեղի ունենում, և սիրով այսօրվանից հետո սիրով պատրաստ եմ յուրաքանչյուր հարցերին պատասխանել, և Եզդիների ազգային միության դռները մշտապես բաց են, սակայն այսօր ուղղակի թույլ տվեք որևէ մեկնաբանություն չտալ այդ հարցերին, որովհետև չեմ ցանկանում Ազիզ Թամոյանի անունը քաղաքականացնել։ Ինչ չարեց պարոն Թամոյանը, որ դուք եք անել։ Բնականաբար Ազիզ Թամոյանը այսպես հիմք դրեց, և այդ հիմքն է եզդիական մշակույթի պահպանությունը, եզրեն լեզվի և գրականության, դա շատ կարևոր է, որովհետև ազգին ճանաչում են լեզվով, և լեզուն է, որ կարող է պահպանել ազգը։ Բնականաբար այսօր շատ ծրագրեր ունենք, պարոն Թամոյանի երազանքներ իհարկե իր հայրենիքում, Իրաքում եզդիական պետության ստեղծումը, ինքնավարություն, թե լինի, թե գոնե անվտանգության գոտի, դա մեր ամենաառաջնային խնդիրներից մեկն է։ Եզդի, ուրեմն, ցեղասպանությունից մազապուրծ եղած մեր այն քաղաքացիներին, այն հայրենակիցներին, ովքեր որ այսօր իրենց իսկ հայրենիքում, իրարիքի հյուսային հատվածում որպես փախստականի կարգավիճակով են, այսինքն տեղահանված են, և բնականաբար նրանց հարցերով նույնիսկ այսօր հազարից ավելի եզդիներ, եզդի կանայք և երեխաներ դեռևս գտնվում են գերության մեջ 2014 թվականից ցեղասպանությունից իհարկե սկսած, ինչպես նաև շատ կարևոր մի կետ, որը այն է, ամբողջ աշխարհի կողմից եզդիներին որպես էթնիկ ազգ ճանաչելը։ Իհարկե Հայաստանի Հանրապետությունը որպես այդպիսին առաջին երկիրն էր, որը ճանաչեց,
Մեր հետագա գործընթացը բնականաբար այս հարցերի շուրջ է։ Միակ տեխնացուն եք, ինչով էր սա պայմանավորված, ձեր պապիկի համբավն էր, թե ձեր ծրագիրն էր շատ լավը։ Նախ նշեմ, որ իրականում բազմապիսի զանգերից, բազմապիսի եզդիական համայնքներից, ինչպես Հայաստանում, այնպես էլ դրսում գտնվող եզդիական կառույցների կողմից, սա իրենց առաջարկություններ ինձ։ Այսինքն այստեղ ավելի շատ ես այսպես կասեմ, մեր համայնքում կան բազմապիսի և երիտասարդ խելացի, այսօր չեն կարող կրկին ասեմ, անձերով չէ, այսօր Եզդի ժողովուրդը չի ընտրել իմ անձին։ Համենայն դեպս չանձնավոր ենք այսպես, իրականում ընտրել են այն ծրագիրը, որով ես ցանկանում եմ առաջնորդել։ Իսկ ինչ վերաբերվում է զուտ այն հարցին, որ ինչու ես միայնակ, դա զուտ, այսպես ասած, Եզդի ժողովրդի ցանկությունը։ Այսօր տարեկան եք ինչ կրթություն ունեք։ 31 տարեկան եմ մասնագիտությամբ իրավաբան եւ արևելագետ։ Այսօր ներկային ավարտել եմ Երևանի պետական համալսարան։ Այսօր ներկային ընդդիմադիր խմբակցության падգամավորներ հետարքի իշխանությունից հրավերներ եղել են իշխող խմբակցության падգամավորներից նկատի ունեմ։ Բնականաբար մենք տեղեկատվությունը տարածել ենք համացանցով, բոլորը տեղյակ են եղել եւ ովքեր որ հարկ են գտել հարգելու պարոն Թամոյանի հիշատակը բնականաբար այսօր ներկայ։ Ինչպես է դա տեղ ունենում, բնականաբար Եզդիների ազգային միության կանոնադրության որոշմամբ նախագահությունը որոշում է Եզդիների ազգային միության նախագահը։ Տվյալ դեպքում 7 նախագահության անդամները միաձայն կիրառեցին իմ օգտին։ Իսկ ազգանուն ինչով է պայմանավորված տարբերությունը։ Նախ այսպես, որպես զուտ ներկայացում, Ազիզ Թամոյանը ինքնին Հաջոյի, այսպես ասած, սերումն է, Հաջոն եղել է Թամոյի հայրը եւ պարոն Թամոյանը իրականում առաջինն էր, որ արդեն անցավ Թամոյի սերումին։ Այո, դա դրանով է պայմանավորված, իսկ ինչ վերաբերվում է վերջավորության յան, կարծում եմ դա հասկանալի է, որովհետեւ Եզդի ժողովուրդը շատ սերտ բարեկամական հարաբերություններ ունի, որը նույնիսկ արտացոլված է նաեւ մեր ազգանունով։